Աշխարհի գերեզոր պետությունների ներկայացուցիչները Ժնևում 5-7 օրը սկսեցին Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցություններ, հույս ունենալով առաջին քայլն իրականացնել գործընթացը փակուղուց դուրս բերելու ուղղությամբ։ Իրանի արտգործնախարարը հույս հայտնեց, որ մեկ տասնամյակ շարունակվող այս վիճահարույց հարցը այս շաբաթվա ընթացքում կլուծվի, սակայն ողջունելով հանդերձ իրանական կողմից հնչող բարեկամական հայտարարությունները, արևմուտքը պահանջում է, որ Իրանի խոսքերը վերածվեն գործի։ Բանակցող 6 երկրները ցանկանում են, որ Իրանը դադարեցնի ուրանի հարստացման աշխատանքների մեծ մասը, կրճատի կուտակված ուրանի ծավալները և վերացնի հարստացված ուրան ստանալու տեխնոլոգիական հնարավորությունները։ ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերրին 5-7 օրը ԱՄՆ-ում հանդիպում է անցկացրել Հորդանանի Աբդուլլա Արքայի հետ, քննարկելով տարածաշրջանային, այդ թվում Սիրիայի ճգնաժամին և իսրայելա-պաղեստինյան խաղաղության բանակցություններին վերաբերող հարցեր։ Քերրին նախորդ օրը հանդիպումներ էր անցկացրել իսրայելի և պաղեստինցիների ղեկավարների հետ, փորձելով առաջտանել խաղաղության բանակցությունները։ Քերրին, որի ճամփորդական առաքելության արդյունքում 3 տարվա դադարից հետո հուլիս ամսին վերսկսվեցին հող խաղաղության դիմաց բանակցությունները, կազմել է 9 ամսյա ժամանակացույց կողմերի միջև վերջնական համաձայնություն կայացվելու համար։ ԱՄՆ-ի յուտանահանգի գիտնականները հայտնաբերել են Տայրոնոսորուս տիպի դինոզավրի, այսպես ասած, մեծ մորեղբորը, հսկամի գիշատչի, հաստ կանգոսկրով և խոշոր ատամներով։ 7.5 մետր երկարությամբ այս դինոզավրը իր, այսպես ասած, ժառանգից մեծ է 10 միլիոն տարով։ Լիտրոնաքս անվանումը ստացած այս դինոզավրը եղել է իր ժամանակների մեզնից 80 միլիոն տարի առաջ ապրող ամենավտանգավոր գիշատիչը, թափառելով ներկայիս Մեքսիկայի և Ալյասկայի տարածքներում։ ԱՄՆ-ի ժողովրդական քանթրի կոչվող երաժշտության ամենամյա մրցանակաբաշխության հաղթողներ են ճանաչվել Florida Georgia Line, Blake Shelton և Casey Musgraves խմբերը։ Florida Georgia Line-ը հաղթող է ճանաչվել Cruz ծովային ճամփորդություն երգով, այն հաղթող է ճանաչվել նաև լավագույն վոկալ անվանակարգում։ Blake Shelton-ի հիմնված իրական պատմության վրա ալբոմը ճանաչվել է որպես տարվա լավագույն ալբոմ։ 25-ամյա Musgrave-ը արժանացել է տարվա նոր լավագույն երաժիշտ մրցանակին իր նույն կարգը այլ կայանատեղի ալբոմի հաջողության արդյունքում։